Pare că si reli hrustaditor ner. Այսօր մենք մի կարևոր քննարկում ենք ունենալու, որը ավելի շատ միտված է բիզնեսի ոլորտի խնդիրներին եւ հնարավորություններին։ Մայիսի 29-ին Երևանում Elite Plaza Business Center-ում տեղի կունենա բիզնեսը on-line-ում նոր իրականություն խորագրով կոնֆերանս, որը կազմակերպելու է B Automated Hard Talk-ը։ Եվ այսպիսով մինչ այսպես ասեն կոնֆերանսի սկիզբը, կոնֆերանսին ընթառաջ մենք այսօր փորձելու ենք մեր գործընկեր գործարարների հետ պարզել, թե ինչ է ընդհանրապես իրենից ներկայացնում բիզնեսը on-line-ում, ինչ հնարավորություններ ունի եւ ինչպես կարելի է դա օգտագործել։ Եվ այդ քննարկմանը մասնակցելու համար հրավիրել ենք Գրիգոր Մակիչյան, B Automated Hard Talk-ի հիմնադիր, Նարեկ Ալեքսանյան, բիզնես փորձագետ, Ազատ Թովմասյան, Volterman Smart դրամապանակի համահիմնադիր եւ Դավիթ Մկոյան, Elite Plaza Business Center-ի գլխավոր տնօրեն։ Բարև ձեզ, գործընկերներ։ Ողջույն։ Շնորհակալություն այս քննարկմանը մասնակցության համաձայնության համար եւ որպես առաջին հարց ես ձեզ պիտի խնդրեմ նախ Գրիգորին Խնդրում եմ մի քանի բառով ներկայացրեք, թե ինչ է իրենից ներկայացնում բիզնեսը on-line-ում, ինչ հնարավորություններ ունի եւ ընդհանրապես ինչու որոշեցիք, որ պետք է այսպիսի կոնֆերանս կազմակերպեք Հայաստանում։ Նախ սկսենք նրանից, որ B Automated-ը գործում է 2018 թվականից, մեր նշվեց հիմնադիր, բայց իրականում ես համահիմնադիր եմ Հայաստանում, բայց մեր կազմակերպությունը բիզնեսի աջակցման գրասենյակի համատեղ ստեղծեցինք մի հարթակ, որը իր տակեր հավաքում բոլոր ավտոմատացումով զբաղվող կազմակերպություններին։ Նպատակը մեկն էր Հայաստանում խթանել բիզնեսի ավտոմատացումը։ Ինչու՞, որովհետև բիզնեսի զարգացման հիմքում, կարելի ասած, հենց ավտոմատացումն է ընկած։ 18 թվականին նախաձեռնեցինք առաջի միջոցառումը, հետո 19 թվականին պլանավորել էինք 20 թվականին մեծ ավելի մեծ մասշտաբային միջոցառում իրականացնել, բայց հասկանալի պատճառներով այնտեղ չունեցավ։ Եվ ինչու որոշեցինք հենց on-line-ի խորագրով այս միջոցառումը կազմակերպել, որովհետև COVID-ից հետո բավականին այս ոլորտը տրանսֆորմացվեց, շատերը գնացին դեպի on-line, շատերը դրան վաղոց պատրաստ էին, իսկ մեծ զանգված դրան ընդհանրապես պատրաստ չէր։ Իսկ ինչ է տալիս on-line ընդհանրապես։ Տեսեք, ժամանակակից աշխարհում մենք գնալով էլ ավելի զարգանում է on-line առաքտուրը։ Մեր նպատակը հայկական բիզնեսներին ցույց տալ, թե ինչ գործիքա կազմեր կան, ապես ոնց կազմակերպեն իրանց բիզնեսը on-line-ում, դրսում ինչ տեխնոլոգիաներ կան եւ այլն։ Դրա համար մենք ունենք եւ Expo-ի հատված, որտեղ տարբեր կազմակերպություններ ցույց են տալու իրենց կողմից մշակված գործիքները, եւ ունենք կոնֆերանս խոսնակներով, որտեղ մեր խոսնակները խոսելու են տարբեր գործիքակազմերից, խոսել են իրենց ձախողումներից, խոսել են հաջողություններից եւ ընդհանրապես ինչա տեղնանում աշխարհում։ Ինքը բավականին հետաքրքիր ֆորմատ է եւ ուսում եմ, որ շատ մեծ գիտելիքի պաշարներով եւ մոտիվացիայով մասնակիցները դուրս կան։ Ժամը ինքը 11-ից սկսեց ասում, սկզբում չնշվեց, ուզում եմ մասը պահվել ֆիքս։ 11-ից սկսեց, այո։ Նարեկ Ալեքսանյան բավական բազմապորձ տնտեսական գծով փորձագետ է, այո, որը աշխատել է, ով աշխատել է տարբեր երկրներում, հատկապես Ղազախստան, Ռուսաստան եւ այլն։ Այդ երկրներում կան նման բան։ Եվ ինչպեսի զարգացվածության մակարդակում է։ Միանշանակ կա, որովհետեւ այսօր առանց մի քիչ եթե կարելի մի քիչ բացատրենք, թե որովհետեւ թվում է, թե հենց ասում ես ավտոմատացում, տպավորությունը թե ամբողջ մարդը բիզնեսը դնում է, գնում է տուն եւ հետո ինչ որ ժամին գալիս է եւ ստանում է ինչ որ շահույթ, ինչ որ մեկ իր հետ ամեն ինչ աշխատացրել է, հա։ Մենք խոսում ենք բիզնես պրոցեսների ավտոմատացման մասին, հա։ Հետևաբար, տեսեք, այնպիսի երկրներ, ինչպիսին Հայաստանն է, շատ կարեւոր է, որպեսզի բիզնես Հայաստանում ինքը ի սկզբանե մասշտաբացման միտում ունենա, հա։ Ինքը միայն fixed price-ի հայկական շուկայի համար, այլ կարողանա նաեւ արտաքին աշխարհ դուրս գա։ Իսկ ամենահեշտ գործիքը դեպի մասշտաբացում դա օպտիմիզացումն է։ Բիզնեսը պետք է process-ները պետք է գրված լինեն, համակարգ։ Իսկ օպտիմիզացման մեջ նոր արդեն մտնում է բիզնես process-ների ավտոմատացումը, որը բերում է թե խնայողություն, թե բերում է ուրեմն պարզեցում,
ավելին ասեմ, ավտոմատացման շնորհիվ նույնիսկ հետաքրքիր ֆորմատներ կան դուրս գան, որ պարզվի որ ամբողջ բիզնեսի մեջ իշխում մի հատ հատվածը դու ավելի շատ լավ ես կարողանում անել ու դա կարող ես անել ամբողջ աշխարհի համար։ Հա, ոչ միայն Հայաստանի համար, ու դու հենց դրա վրա դու ֆիքսվես, մնացածը մոռանաս, հենց այդ հատվածը ավտոմատացվում, որպես արդեն լուծում փորձես վաճառես աշխարհի, որովհետև Նարեկ, դուք այնքան բարդ եք ներկայացնում ամեն ինչ, շատ-շատերը կարողա դա չհասկանան, ավելի պարզ։ Պարզ ասենք այսպես, հա, ես եկեք օրինակի վրա գնանք, հա։ Օրինակի հետաքրքիր է Ազատ Թոմասյանը, հասկացա՞ք Նարեկ Ալեքսանդրյանը ինչ է ասում։ Հա, հետաքրքիր է։ Նարեկի տանկերց ասած ես երկար չեմ զրուցել բիզնեսի պրոցեսների եւ ավտոմատան, ցանկապես իր մասնագիտությունը շուտ մեկ ավելի շատ բլոթ են խաղում, իրացել, չորսովս է կարելի ասել։ Տեսեք, հասկացա այնքանով, որքանով ես գիտեի ինչի մասին պետք է խոսել, բայց գլոբալ առումով։ Դե, ուղղակի շատ ակադեմիական ոչ ով է ներկայացնում, շատ լավ է, որ այդպես է, բայց հաշվի առնենք, որ բիզնեսմենների մեջ կլինեն նաև մարդիկ, որոնք այդքան ակադեմիական բիզնես ակադեմիաներից ակադեմիական ոչինչ չեն հասկանում։ Ես փորձեցի շրջանցեմ իհարկե բարել, լավ, փորձեմ ավելի պարզ ասեմ, հա, այսինքն երբ որ խոսում ենք ավտոմատացման մասին բիզնեսի, հա, սա առաջ չունի միայն ուղղվածություն ինֆորմացիոն տեխնոլոգիաների հետ կապունեցող բիզնեսին, որտեղ մարդկանց մոտ տպավորությունն է, որ հավաքվել են միայն այն ընկերությունները, որոնք որ ինչ որ մի ձև առնչություն ունեն միայն այդ ոլորտի հետ։ Նույնիսկ երշիկի արտադրությունը շատ կարևոր է, որպեսզի ինք իր բիզնես պրոցեսները միա դուրս բերի, ոնց ասում եմ, օպտիմիզացնի ու հետո հասկանա, որ մասը այդ իր պրոցեսների կարող է ինքը ավտոմատացնել։ Այսինքն դա կարող է լինի վաճառքի պրոցեսի մեջ դրվի ինչ-որ մի հատ CRM համակարգ ներքին իր ավտոմատացմամբ, հա, կարող է ինքը այդ ամեն ինչը դնում է տեխնոլոգիաների մեջ եւ կապը ստեղծում է հումքի հետ եւ այսինքն ամեն պրոցեսի վրա սա արդեն ժամանակի պահանջ է։ Մանավանդ երբ որ դուք նշեցիք on-line-ի պարագայում, հա, ես մի քիչ խուսափեի on-line-offline բիզնեսից, այդպիսի բառը դիտարել եմ։ Այսպիսին է, իհարկե գիտեմ, բայց մենք այսօր հավաքվել ենք, որ ինչ որտեղ համաձայն ենք իրար հետ, ինչ որտեղ ոչ։ Ես համարում եմ, որ պանդեմիայից հետո այսուհետև մենք ունենք հիբրիդային մի հատ ֆորմատ, որը որ արդեն on-line-ը off-line-ը իրար հետ է։ Հետևաբար դու չես կարող ասել ին բիզնեսը օֆլայն է թե օնլայն է, ինքը պարտադիր պետք է ունենա օֆլայն մաս եւ օնլայն։ Դավիթ Մկոյանը Elite Plaza բիզնես կենտրոնի գլխավոր տնօրենն է։ Պարզ է, ձեզ մոտ հիմնականում կենտրոնացած են բիզնես ընկերություններ, որոնց մի մասը նաեւ օնլայն հարթակում է փորձում աշխատել։ Ինչ եք դուք տեսել եւ ինչ կարող եք ասել այս առումով։ Ես կուզենայի հետեւյալը նշեի, տեսեք, ընդհանուր ամբողջ աշխարհում այսպես թե այնպես որոր բիզնեսները կախ անկախ երկրից, ինչ որ մի երկրում ավելի դանդաղ, ինչ որ երկրում արագ, այսպես թե այնպես բոլոր բիզնեսները, բոլոր process-ները գնում են դեպի online-ը։ Համավարակը պարզապես արագացրեց այն տենդենսը, այսինքն այն փոփոխությունները, որոնք պետք է տեղի ունենային դիցուկ 7 տարվա ընթացքում, արագացված տեղի ունեցան 1 տարվա ընթացքում։ Համավարակը ընդամենը կատալիզատորի դեր կատարեց այն բնական տենդենսը, որը այսպես թե այնպես գնում էր, եւ նույնիսկ այն բիզնես ոլորտները, որոնք on-line-ի մասին եւ on-line համակարգերի մասին դեռևս չէին մտածում, մտածում էին մեր ոլորտում կարող դա 5 կամ 10 տարի հետո հասնի, անցած տարի ստիպված էին արդեն իսկ մտածել դրա մասին, եւ գուցե անցած տարի որոշ բիզնեսներ մտան ամբողջությամ, որոնք դեռ չմտան, որոնք շատ քիչ մտան, բայց համավարակը ցույց տվեց, որ այդ տենդենսը կա եւ մնալու է, եւ բոլորը այսպես թե այնպես պետք է գիտակից լինեն այդ բնական տենդենսից, արդեն այն բիզնեսները, որոնք կարողանան մաքսիմալ արագ համարվեն եւ ադապտացվեն իրողության նոր ընթացքին, դուրս կգան ամենաշահիկանը։ Ինչպես տեսանք, մենք տեսանք մեր այդ յուրաքանչյուրը այս շրջակայք բիզնեսների մեջ, այն բիզնեսները, որոնք առավել արագ ադապտացվեցին, արագ կարողացան տրանսֆորմացնել իրենց process-ները եւ համակարգել դեպի online-ը, դուրս եկան maximum շահեկան։ Նրանց մի մաս, ովքեր չկարողացան տրանսֆորմացնել, պարզապես կորցրեցին իրենց բիզնեսները։ Ուստի համակարգիկ եւ կիսում եմ նարեկի կարծիքային առումով, այլևս դիտարկել որևից է բիզնես առանձին վակումով վերցած որպես online, այլևս էֆեկտիվ չէ։ Կան բիզնեսներ, որոնք միայն on-line-ում են, բայց միայն off-line բիզնես, այլևս որպես էֆեկտիվ դեպի չունի, դեռ չեն ունացել։ Դա տեղ ունի բազմաթիվ եւ զարգացած բիզնեսներ։ Նիկոլ, այս կոնֆերանսում քանի ընկերություն կա, որոնք ավելի շատ on-line հարթակում են գործում։
տեսեք, այս կոնֆերանսի մասնակիցները իրենք ներկայացնեն online գործիքներ։ Այսինքն կոնֆերանսի expo-ի կամ մասնակիցները իրենք չեն ներկայացնում ինչ-որ գործարան եւ այլն։ Կոնֆերանսը նախատեսված է այն բիզնեսների համար, սկսած խանութներից, վերջացած արտադրություններից, ովքեր ուզում են իրենց product-ը վաճառել online հարթակներով եւ ուզում են հասկանալ ոնց, ինչպես գրագետ այդ ամեն ինչը կազմակերպել։ Մեր կոնֆերանսին մասնակցում է 10-ից ավել կազմակերպություններ, որոնք բավական շատ հետաքրքիր գործիքակազմ են ներկայացնել։ Նոր ինքը հետաքրքիր է այն մարդկանց համար, ովքեր նոր են փորձում բիզնես հիմնել, թե ինչպես հիմնել բիզնեսը, օրինակ Սաֆարյան Գևորգը շատ հետաքրքիր թեմա ունի, օրինակ։ Ինչ ենք Գևորգ Սաֆարյանն է։ Նոր iPhone թե նոր բիզնես։ Գաղափարը կարող է նրանում, որ նոր iPhone-ի գնով կարելի մի շատ բիզնեսներ հիմնել եւ առաջ գնալ դրանցով, հա։ Այսինքն ստարտափ ինքը, ովքեր նպատակում են նոր բիզնես ստեղծել, ովքեր ունեն բիզնես, բայց դեռ չկան online-ում, ինչպես կազմակերպեն գնալ դեպի online, եւ այն կազմակերպությունները, ովքեր կան online-ում, այլ ինչ նոր գործիքներ կամ ինչ նոր տեխնոլոգիաներ իրենց մոտ ներդնեն, որպեսզի հաջողություն մնա։ Եվ իր շատ մեծ փորձով գալա նաև կիսվի Ռուբեն Վարդանյանը, ով ներկայանելու բացմանը, խոսելու է ինչպես գործիքականից, այլ նաև խոսելու է Հայաստանի ապագայից։ Այդ առումով բավական հետաքրքիր միջոցով մարմնելու օգտտան աշխատող է։ Ազատ, ձեր Volterman-ը եւս online ոլորտում բավական հաջողություններ է գրանցել։ Դուք ձեր փորձով կիսվելու եք արդյոք այս կոնֆերանսի մասնակիցների հետ։ Միանշանակ, տեսեք, online business-ի մասին եմ ուզում այս կոնֆերանսի ժամանակ ավելի շատ խոսել, խնդիրների մասին, ինչ խնդիրներ կան հատկապես Հայաստանում online business-ը, բոլորս գիտենք, վաճառելու մի բան է, բայց այդ product-ը ժամանակին տեղ հասցնել, այսինքն ուղարկել, դա մի այլ մեծ խնդիր է։ Դրա մասին կխոսենք մի քիչ, բնականաբար ոչ թե խնդիրներ, այլ խնդիրների լուծման մասին էլ ավելի շատ կխոսենք։ Երկրորդ հերթին մի շարք օրինակներ կբերեմ, թե online business-ը վերջին 2-3 տարիների ընթացքում ինչ ուղղություն է վերցնում, ու ոչ թե online business-ը, այլ շատ լավ նշեց Նարեկը, ինքը ավտոմատացումն է բիզնեսի, այնպես էլ սովորական բիզնեսը, ասենք ստանդարտ բիզնեսը, որ մենք պատկերացնում ենք, դրա ավտոմատացումը ինքը գնում է դեպի online ճանապարհով, այսինքն online-ը եւս մի ավտոմատացման համակարգ է։ Համաշխարհային մեծ ընկերություններ այդ ճանապարհը ժամանակին չեն բռնել, օրինակի համար ասենք Best Buy-ը շատ ուշ մտավ ինքը online համակարգի մեջ ու բավականին մեծ խնդիրներ ունի ամբողջ ինդուստրիան։ Այդտեղ Walmart-ը շուտ կողմնորոշվի, շուտ մտավ այդ process-ների մեջ ու էլ ավելի արագացավ իր զարգացման process-ները։ Դրանից այլ, ասենք Amazon-ի մասին կարելի է շատ խոսել, վերցնել են Amazon-ի շատ օրինակներ, ինքը հայտնի է համար ինչով, համար մեկ բան է Amazon-ի ինչն է, որ ինքը մի փոքր առաջին ընկերությունն էր ամբողջ աշխարհում, հիմա երկրորդ ընկերությունն է, շատ կարևոր է դրա մասին իմանալ։ Իհարկե հիմա չեմ ասի, թե մի քիչ ինտրիգ լինի, որպեսզի գան տեղում։ Amazon-ն էլ է լինելու այս կոնֆերանսին։ Ամեն ինչը կառուցված։ Amazon-ի ֆենոմենը հիմա, ասենք 2020 թվականի մեկալ ֆենոմենին։ Բայց այս Amazon-ի մասին ինչի հարց տվեցի։ Դուք միայն սահմանափակվելու եք հայկական ընկերություններով, թե փորձելու եք նաև միջազգային շուկան բերել Հայաստան։ Նման նպատակներ կան։ Այդ դրա մասին մի քիչ էս կասեմ, թե ինչն է այս պահին Հայաստանը, ոչ եկամտաբեր եւ ոչ ձեռտու, որ online business-ները գան Հայաստանում, աբեր ունենան, ասենք warehouse-ներ ունենան, պայուսներ Հայաստանից առաքեն ստանա եւ այլն։ Դա բավականին լավ աշխատանք է, որ կարելի է կազմակերպել։ Հետո online business-ի համակարգերը, թե ոնց են անում, որ օրինակ հենց այլ Amazon-ի վրա օրինակ բերեմ, որ իր շրջանառությունը տարես տարի աճում է, հարկերը ավելի նվազում է։ Ֆենոմենա չէ, դա զարմանալի է, եթե շրջանառությունը աճում է, պետք է հարկերը դել աճի, իրաց մոտ հակառակն է։ Ու նմանատիպ մի քիչ հետաքրքիր բաներ կան, որ աշխարհը փոխվեց, մանավանդ պանդեմիայից հետո, հետո ամբողջական հայ ասեցի շատ հետաքրքիր բան, բայց ամբողջական բիզնեսը մեր հայտի գործարաններից մեկի բիզնեսին շատ-շատ նման։ Այնպես որ հայերը մի 6-7 տարի առաջ այդ մտածել էին այդ ճանապարհով գնալ, շրջանառություն ինչքան աճում է։ Այ եթե այն ժամանակ էի փաթեթավորեինք որպես կոնցեպտ անենք դուրս, հա։ Ուղղակի անը չեմ ուզում տալ այդ բիզնեսմենին, բայց հավատացեք շատ նման է, նույն process-ն է իրականացնում հիմա։ Այսինքն Bezos-ը մեր բիզնեսմենների չափ բանն է վերսովորել։
Այդքան եք ասեմ, online business-ը ինքը մի փոքր ցուցանիշել ասեմ, որ մտածելու տեղ կտա մեր բոլորի մոտ, շատ լավ ասում Սաֆարյան Գևորգը, գնանք նոր iPhone, թե նոր business ստեղծենք։ Online-ում շատ հեշտ է business ստեղծելը զրոյից կառուցել իրեն։ Հիմա մանավանդ այնքան համակարգեր կան, որ կայքեր պատրաստել, application-եր վաճառվում եւ այլն, այդ ամեն ինչը շատ հեշտացված է, ուղղակի ամսական վճարումներով դա կարելի է կազմակերպել։ Ну 19 թվականի համար, արդեն 20 թվականը 350% մոտավորապես online business-ը ամբողջ համաշխարհային ինդուստրիան այդքան մեծ զարգացում այն կունեցել։ Ու այնպես որ business-ը թե ավտոմատացումը դեպի online տանելու թե համակարգել էլ նարեկին հիշեմ, որ online-ը offline-ը բաժանումը չկա, երկուսը մեկը մյուսին դրասնող կոմպոնենտներ են business-ի համար։ Այնպես որ շատ բաներ կլսենք կիմանանք մեկս մյուսից ու իհարկե այն հյուրերից, ովքեր որ գալու են, իրանց հարցերի պատասխան մենք էլ շատ բաներ այդտեղ կհասկանանք ու ավելի կկատարելագործենք մեր անելիքները։ Ես միաց հենց եթե դեմ չեք, փորձեմ որ ասում եմ խնդրեմ ուրիշ թեժ ուղի մտցնեմ, հա, մեր խոսակցության մեջ։ Իմ մոտ մի հատ տպավորություն ա տեսնում ժողովուրդը, որ այո, մենք երկրում ունենք շատ հետաքրքիր թե գործարաններ, թե մասնագետներ, փորձագետներ, ովքեր ունիկալ փորձ ունեն եւ այդ ունիկալ փորձով հակիսվում են ու շատ անգամ նույնիսկ որ ինչպես դուք ասեցիք նաեւի, հա, ունենք նույն Ղազախստանում, նույն Ռուսաստանում դա գնահատված է։ Պահանջարկը շատ մեծ է։ Այսինքն, պարզ ասած, ես ոչ միայն իմ ընկերներ համար եմ ասում, այսինքն ազատիպես մարդը փողոցում չի կարա հենց այնպես քայլի։ Հավատացեք, ամեն երրորդ քայլի վրա ինչ-որ մեկ իրան կկանգնեցնի եւ կասի՝ մեր երկու բառով ասեք էլի այդ որտման որ ստացվեց, ինչի դուք ոչ գծիկ, այսինքն ու մեր մոտ, հա, դարձել մեր մոտ այդի դես թեմա եկավ սպիքերը ինչ-որ մի հատ հետաքրքիր բան պատմեց, ես էլ կլսեմ, ի մեջ կմտածեմ, գիտեք, ես չեմ փորձում բերը դնեմ թե ինչի եմ ասի, բայց հստակ պարզ է, որ մեր շարժիչ ուժը երիտասարդությունը, հա, այսօր դեպի բիզնես գործարար աշխարհ, այնպես միտում չունի, այնպես մեծ, որ մենք որտեղ են լուծումները, որ մենք տալիս ենք, իրենք հա վերցնելու ինչ-որ ձեր կիրառելու են։ Ես ուզում եմ այնպես հարց տամ Գրիգոր ջան քեզ։ Պրոբլեմից խոսացի։ Հա, ես ուզում չեմ սիրում պրոբլեմից խոսալ, ուզում խնդրի մասին սկսենք հասկանալ։ Ոնց որ թե ինձ մոտ ստացվում է արդեն ձեր մեջ այդ երկխոսությունը, դիալոգը, կարո՞ղ ես զգաս չխանգարես այդ։ Ես չեմ։ Մեսի նայի դա։ Ինձ հետաքրքիր է, այսինքն մենք որովհետև առելի Գրիգոր սա առելի ռեսուրս է ասում ձեր թիմի կողմից, ձեր բոլոր համահիմնադիրներով, ես գիտեմ արդեն մի քանի ամիս դու պատրաստվում ես սպիկերների հետ եք խոսում, սպիկերները իհարկե լուրջ աշխատում են, որովհետև թեթևում է, թե մարդը դուրս է գալիս, սա լուրջ աշխատանք է, որովհետև դու գիտես վերլուծում ես, ուզում ես այն խոսքը, որ դու ասես, ինքը ինչ-որ մի հատ արժեք ունենա, սա արվում է, մի հատ հարց, արդեն երրորդ անգամն է կազմակերպում The Automated-ը ու դու չես հանձնում, գիտեմ չես էլ հանձնվելու, շարունակելու ես այս գործը, գեր նպատակը որն է ու ամեն դեպքում կարողանում ենք մենք հասնել նրան, որ մեր երիտասարդությունը իսկապես վարվի գործարար կյանքով ու ամենակարևորը նոր տրենդերով ու մանավանդ նշեցիք iPhone-ի գնով կարելի է բիզնես ունենալ։ Երբեք չեմ հանձնվելու, սկսեմ ցեղից։ Ու ասեմ քեզ, տարի-տարի արժանացնա բարձանում է, որովհետև երբ որ չափում ենք նախորդ միջոցառումների տված արդյունքները, ու բավական հետաքրքիր է դա։ Շատեր ինչ-որ նոր գործ են սկսում, շատ կազմակերպության միջև համագործակցություններ են ծնվում, եւ նորանոր։ Մի դու քեզ կարող ես ասել։ Շատ նեղ բանկն էլի մասնակցական կնի։ Չէ, ոլորտ, պրոստը ոլորտ։ Ոն կարտոբությունների հետ կապված, այսինքն մեր նախ սկսեմ նայես, որ մեր մասնակիցները ցուցահանդեսի էքսպոյի մասնակիցները որպես կանոն մի քանի պայմանագրով եւ նոր համագործակցություններ դուրս են գալ միջոցառումից հետո։ Եվ միջև էս մենք մի փոքր այլ ֆորմատով ենք, ավելի շատ շեշտը դնում ենք ցուցահանդեսի վրա, քան կոնֆերանսի։ Հիմա մի փոքր փոխել ենք ցուցահանդեսի մասը, փոքրացել ենք, շեշտել ենք կոնֆերանսի վրա։ Եվ կոնկրետ արդյունքներով չափելի ես կասեմ մոտավորապես 1 շաբաթից է վերջնական կրեդիտ եմ ունեցել։ Ես հույս ունեմ, մեծ հույս ունեմ, որ երիտասարդությունը մանավանդ այսօրվա մեր այս քննարկումից հետո ասենց Գրիգորին ոնց ասում է թեժ աթոռ ենք ստացա, ասում ենք ինչը ոնց, գիտեմ թե ոնց ես դու պատրաստում ես ամեն ինչին։ Խնդիրը նա հիմքը խորքային է։ Օրինակ ազատը սկսել է գոյերից մեկում դասավանդել եւ լրիվ նոր մեթոդով։ Նպատակը ուսանողության կրակի աշխերի մեջ կրակ
Warren-ն է, մաթիկ սկսեն նախաձեռնել ինչ-որ բանով հանդես գալ։ Ազատության ուղղության աչքերի մեջ կրակ վառվում է արդեն։ Օ, եթե վառում ես, վառվում է, իհարկե, մենք շատ կրակով դուրս ուսանողներ ունենք։ Լավ, խոսքը ավարտի, ասեմ դրա մասին։ Շատ շատ հետաքրքիր։ Իմ մոդերատորի գործը այն է, որ բարբերաբար խոսք փոխանցի։ Դեսեք, ինչ հետաքրքիր ֆորմատ ենք վերցրել, սովորաբար ուսանողներին առաջի կուրսից սկսած ասում են, դու պետք է սովորես մինչև 4-րդ, 5-րդ կուրս ավարտես, հետո գնաս մագիստրատուրա, դու մաստերս անես, դրսում եւ այլն, իսկ 10 տարի պետք է սովորես, որի արդյունքում դու արդեն կկարողանաս բիզնեսի առաջին քայլերն անես, գնաս միտեղ, ասենք, ինտերն աշխատես, հետո սովորես, երի սովորես, հետո արդեն CV-ը ավելացնես, նո՞, այն որ ասում եմ, 80 տարեկանում արդեն կդառնա շատ լավ հաջողված բիզնեսմեն։ Հիմա ես մի քիչ ուրիշ ճանապարհ վերցրեմ, կկրճատեմ, ու ավտոմատացնեմ, հա, այդ համակարգը ինչ է, ասում եմ, շարունակ ջան, եկեք գնացեք, դու։ Ուղղակի մտածեք ինչ կարելի է ստեղծել աշխարհի համար։ Ստուզում պայմանական, ուզում եք ես գրիչը ստեղծեք, ես ես իմ գրպանից ֆինանսավորում, հենց ես պահին տալիս եմ ձեզ գումար, ես գրիչը առաջորդին կստեղծելու համար։ Դուք ստեղծեք դա, ու կտանեք միասին, կփորձենք աշխարհում ցույց տալ, եթե աշխարհին ցույց տալ, հա։ Կարևոր բան կա դնես ընդհանրում, իմ դերբանից կֆինանսավորեմ, այսինքն ոչ թե մարդ ասում է գնացեք, մտածեք ինչ կարող եք ստեղծել, եկեք միասին երազենք դրա մասին, այլ պրակտիկ կարիերա կատարում։ Իհարկե դրա մեջ կա նաև որոշակի առումով բիզնես հաշվարկ, ազատ որտեղ ազատը նախևառաջ գործարար է, այսինքն սխալ կներ, որ այդ չլիներ, ու իրանք եթե պիտի զգան, այդ հենց այդ տիա, որ իրանք պիտի զգան, հանկարծ հենց զգացին, որ ազատը ընդհանրապես բարի գործական է, այդտեղ արդեն հավաքականը փչանում է։ Ես իրանք ասում եմ, բարի գործություն չկա, էսի բիզնեսը շատ է, ես ինձ աշխարհներ ունեմ, եսի մտածած ունեմ այդ ամենի ճշտ։ Մի օրինակը ես ստեղծելու համար վճարում եմ, որևէ պարտավորվածություն իրանակատնակ չունենք այդ բանը։ Շատ լավ։ Վճարեցի, գնացիք, սարքեցիք այս գրիչը ու տալիս եք օրինակի համար մալկիչան գրիքով, ասում եք, հիմա այդ գրի, տես, նորմալ գրվում է, սա թե ինչ, տալիս եք Դավիթի, մյուսի, տես, մենք եթե նորմալ գրվում է, մարդիկ ասում են, այս դիմաց պատրաստ եմ, 1000 դրամ վճարեմ ամեն օրինակի մեջ։ Արի դու գնաք քո բիզնեսը շարունակի, եթե ինձ հետաքրքիր կլինի այդ բիզնեսի մեջ, ես արդեն որպես ինվեստոր կամ համահիմնադիր կամ չգիտեմ ինչ-որ մի ձևաչափով միասին կսկսենք այդ բիզնեսը անել։ Շատ արագ է պրոցեսն ավագի, էլի գնում ոչ թե մարդը պետք է գնա տարիներ շարունակ սովորի ու ինչ որ մի բանի կմասնի կամ քիչ։ Ազատի սինդրոմը պետք է ավագի, չտան այս արդեն անդրել եմ ազատի։ Պրոցեսը դա վտանգավոր բան է, գալի մարդկանց ուսումից կտրում ես ու միանգամից բիզնեսի մեջ ես մտցնում։ Չգիտեմ, մի քիչ ավելի ասենք կրթության մասնագետները ավելի հստակ կարան ասել դա ճիշտ մոտեցում է, թե չէ։ Ժողովուրդ կուրսերը մեզ դա։ Առաջին։ Առաջին։ Դրա առաջի կուրսից է։ Դու դից ես դու 10-ը դասը։ Վարակում եք առաջի կուրսից է։ Չէ, սա պետք է համակարգի։ Ազատը մենակով անում մի աշխատանք, որը տալու է իրա պատողը։ Բայց եթե ուզում ենք ոնց որ հեղափոխական, հանու որ համակարգի, այն որ ասում համակարգային ցանկացած թեմաների ճակատով դա դինա։ Դա սովորաբար 18-րդ դարում Բրիտանիայում ընդունված մի շատ հարթակար ինովատորների համար, որտեղ անգամ, ասենք, Պարադեյնա ելույթ ունեցել, եթե չնշանակեմ Նիկոլո Տեսլանիլա ելույթ ունեցել, մարդիկ գալիս էին կանգնում այդ հարթակի վրա, մնացածը բոլորը կանգնած էին, նստած չէին։ Կանգնում էին ու իրենց հետաքին մտքերի մասին էին խոսում, ասում էին օրինակի համար կարելի է մի ծղոց արկել, որ ասենք մեկ պտույտով 5 անգամ կպտտվի ինքը, ավելի արագ կկտրի ծառը եւ այլն։ Ու դա ոնց որ նորարարությունների ինովացիաները հենց այդտեղից դուրս էին գալիս։ Շատ լավ կլինի, որ մենք ենթադրում ենք մի օր Դավիթի հետ կգան խոսենք էլի դրա մասին, էլի պլազա մի փոքր այդպես հարթակ լինի։ Բաց հարթակ ով ուզում է գա կանգնի, այդտեղ պատմի իր ֆանտազիաների մասին։ Գործարաններ կան, ոչ թե մարտիկան ասեմ, այդպես ոմանք 4-7 օրեկո հանդիպեք խոսենք։ Ես ավտոմատացրեց արեկացրեց։ Պետք է միանգամից գործի ասեմ։ Ես համաձայնություն եմ ցե հենց այս կոնֆերանսի շրջանակում նաև դա քննարկի։ Բաց միկրոֆոնի հնարավորություն տակ։ Դու մանավանդ որ հենց էլի պլազայի մոտավորապես էլ էլի։ Բաց միկրոֆոնի գաղափարն է, էլի։ Դավիթ Մկոյանին էսպիսի մի հարց։ Էլիտ պլազան ես նկատել եմ որպես բիզնես կենտրոն, շատ է աջակցում, շատ հաճախ նաև նկատել եմ, որ ընթառաչում է բիզնես նախագծերի, թեկուզ փոքր ստարտափ վիճակում դուք ընթառաչում եք։ Նպատակը որն է, որ այդպես ամեն կեր դուք այսպես փորձում եք ստարտափ բիզնեսին, նաև ինչ որտեղի վնաս ձեզ հնարավորություն եք տալիս։ Ինչ եք շահում դրանից։ Նայեք, կարծում եմ ցանկացած մեծ բիզնես պետք է որոշակի կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն իրավ վրա վերցնի,
յուրաքանչյուր գործարար, յուրաքանչյուր բիզնես իր հնարավորությունը չափով պետք է փորձի օժանդակի այլ բիզնեսներին, այդպիսով իսկ օժանդակելով երկրի ցանկացած մեծ բիզնես պետք է պատասխանատվությունը կրի, նույնիսկ փոքր բիզնեսը, փոքր չափսով, միջին, մեծը մեծ չափով, ուստի դա բնական է, ցանկացած գործարար, ով հասել է որոշակի հաջողության, ասցել է մանավանդ Հայաստանում շատ փշոտ և դժվար ճանապարհով, դուք եք այդ ճանապարհով ասել։ Միանշանակ։ Խոշոր գործարար եք, ձեր մասին կարող են շատ բամբասանքներ էլ լինել։ Դա էլ է բնական, շատ բաներ կարող լինել, դա նույնպես բնական է։ Ես ինչ եմ ուզում ասեի, ցանկա Հայաստանում մեծ հաջողության հասնելու համար անպայման անցնում ես փշոտ ճանապարհ, այդ ճանապարհի ընթացքում գործարարին և նախաձեռնողին հանդիպում են որոշակի մարդիկ, ովքեր որոշակի օժանդակություն են ժամանակին ցույց տվել, և երբ մարդը ասում է որոշակի օժանդակությամբ, հիշելով այդ մարդկանց մեկնաձեռքներն, թե փորձում իր հնարավորության չափով մեկը ձեռք այն մարդկանց, ովքեր որամիսօր կդառնան էլ ավելի հաջողակ և էլ ավելի օգտակար կլինեն իրենց երկրին, այնպես որ դա բնական է և դա պետք է լինի։ Իդեպ մի փոքր բան է ուզում ասեի, քանի որ քիչ առաջ խոսեցինք Amazon-ից, երեկ մտերիմ տղայի հետ էի խոսում, որը եկավ տարիներ աշխատել էր ամերիկյան տարբեր խոշոր IT ընկերություններում, և մոտ մեկ ամիս առաջ տեղափոխվել եմ Amazon early management position-ում, և երեկ հետը խոսում էի, քննարկում էի, որ ասում էի շատ լավ, որ տեղափոխվել ես այդպիսի մեծ համակարգային ընկերությունում, որտեղ իդեպ աշխատում են շատ ավելի շատ մարդ, հաստատ մեր պետությունում ընդհանուր վերցված և մեր պետական համակարգում, և քննարկում ենք, որ շատ լավ, որ այդտեղի փորձն էլ դու վերցրու, և կգա ժամանակը, որ դու կգաս մեզ, կգաս հետ Հայաստան, որպեսզի կիսվես այդ փորձով, և հաշվելով տարեց տարի սպիկերների շատացումը և ավելի միջազգային գնացումը, կարծում եմ հաջորդ այն միս հաջորդ տարի այդ իմ ընկերը կգա և ելույթ կունենա և կպարծի, կպատմի, կկիցվի իր փորձով հենց Amazon-ից, որ իմ ասեք ես ֆիքսում եմ սպաստը, կգնացայի անպայման միս տարի իմացի ամեն կունենանք մենք սպիկեր, ամենայն հավանականությամբ, որ կկիցվի փորձով աշխարհի մեծագույն, աշխարհի ամենահամակարգված, աշխարհի ամենաուղղ բիզնեսներից մեկում և կպատմի ոնց է աշխատում դա ներսից։ Շատ լավ, ասենք։ Եվ գործընկերներ, քանի որ հաստի ճանապարհ մենք մոտենում ենք այսպես տրամաբանական եզրափակման այս հանդիպման, շաբաթ օրվա մայիսի 29-ի միջոցառման ընթառաջ, եթե մի քանի բառով ասենք, ինչ եք առաջարկելու որպես ամփոփում, ինչ եք առաջարկելու հայ գործարարին, գործող գործարարին, այն մարդկանց, ովքեր ունեն ստարտափ նախագծեր, և ընդհանրապես սպառողին։ Խնդրեմ, Գրիգոր։ Հա, բոլոր ընդհանրական բոլորի համար, հա, երևի։ Առանձին ասեք։ Գործող գործարարին նոր գործիքակազմ, ինչպես եղած ավելի լավ զարգացնելու, սկսնակին ինչպես ճիշտ սկսել դեպի օնլայն արտակնելու համար, և ուսանողներին փորձենք կրակը վառել իրենց աչքերը, մոտիվացնել։ Ազատը վառել է արդեն։ Այդ նույն ուսանողները չեն, ավելի մեծ քանակություն է ուսանողներին, և բոլորին կոչեմ անոր գալ պարտադիր մասնակցել, որտեղ հետաքրքիր անակնկալներ են սպասվում։ Գոնե մեկ անակնկալի մասին կարող եք փակագծ բացել։ Ես, հա, ուրեմն Ազատը բավական հետաքրքիր իրագործ պրոդուկտներից մոտ 50-ի կարգետի չեմ սխալվում, նվերապատրաստել, որ տալու է։ Ոլտերն չի բայց ասել։ Բայց իմ համար ամենաթանկ նվերը դա գիրքն է, օրինակ նույն Դավիթ հետ մենք սիրում ենք իրար տարբեր առիթներով գիրք նվիրել, որտեղ քիչիցներ։ Մեր սպիկերներից շատերը գիրք են նվիրել։ Մեր սպիկերներից շատերը ինձ հուշում են, որ ես չեմ լողացել, պարտադիր կասեմ այդ վրա մասին։ Մեր սպիկերներից շատերը գրքեր են նվիրելու, շատ հետաքրքիր անակնկալ սպասում նաև Իդրամ ընկերության կողմից, որ նույնպես թե Expo-ին է մասնակցելու և թե խոսնակները Գրիգոր Յուլյանով, բոլոր մասնակիցները ովքեր գրանցվեն, կստանան հազարական դրամ իրենց Իդրամ դրամապանակին, որը կարող է այդտեղ սուրճի ժամանակ օգտագործել։ Ոնց որ կարող եք այս պահից սկսած գրանցվել և այդ ամենը չստանալ։
բավական հետաքրքիր է անցնելու, բավական տպավորված դուրս եք գալու նոր գիտելիքներով, նոր փորձով, այլ ավելի մոտիվացված, սիրով սպասենք բոլորիդ, մայիսի 29-ին ամենաբարձր բիզնես կենտրոնում, ժամը 11:30 եւ ամենալավ բիզնես կենտրոն։ Ավելացնում ասեց ինչ որ պետք է։ Տնտեսական փորձագետի կարծիքով Business business փորձագետ, որտեղ տնտեսությունը ավելի լայն է եւ ավելի Շատ լավ, business փորձագետի սպասելիքները այսպիսի պրոյեկտներից։ Հա, պահանջատ իրական։ Ես լինելով իմ համար պրոյեկտը շատ հարազատ պրոյեկտ է, շատ հարազատ մարտիկ եմ կազմակերպում, բայց միևնույն ժամանակ ես միշտ պահանջատեր եմ եւ նույնը փոխանցելու եմ բոլոր նրանց, ովքեր դնային մանավանդ ուսանողությանը, որ այո, այսուհետև մենք պետք է հասկանանք, որ կյանքը մեծ տեմպերով արագացում է գնում, հա, կյանքի տեմպերը արագացել են եւ ինչպես իմ գործընկերը նշեց, հա, այսինքն այդ 4-5 տարին համալսարան, հետո 3-4 տարի արտերկրում սովորել եւս մի վերադառնալ ու կարող է միամիտ պարզել, որ աշխարհը նորից փոխվել է եւ ընդհանրապես ուրիշ ձեւ է մարդիկ խոսում, ուրիշ կոմունիկացիա են կառուցում։ Հետեւաբար ես խնդրել եմ ավելի պահանջատեր լինեմ մարդիկ, ու ես պահանջատիրությամբ եմ գալու, ասեմ միանգամից շատ պահանջկոտ եմ դնելու, նաեւ ինձ դերով կնեք, բայց 1000 դրամի համար չեմ գա, գգամ նրա համար, որ լսեմ 10000-ի մոտավոր լսեմ մեր բոլոր մասնագետներին, համոզված եմ, իմ համար շատ հետաքրքիր լինելու մի քանի սպիկերներին արդեն իմ համար դուրս են բերել իրենց լուծումները լսեմ, որովհետև սա ունիկալ հավաքածու է ուրեմն տեսակետների եւ միևնույն ժամանակ այն գործիքակազմը, որը որ տրամադրվում է բիզնեսին, որպեսզի process-ները ավտոմատացնեն, դա եւս իմ համար շատ կարեւոր է, այսինքն իմ համար դա ուրեմն նվեր է լինելու, որովհետև ես պետք է դրա համար ծախսեի 2-ից 3 ամիս, այդ ամբողջ ամփոփեի, ամբողջ գրականությունը կարդայի, իշնորիվ ուրեմն մեր ընկերների, հա, գործընկերների, իրենք ստեցել են մի հարթակ, որտեղ դու 4 ժամվա մեջ կարող ես առհելի մեծ քանակությամբ թե տեղեկատվություն ստանալ, բայց միևնույն ժամանակ իրենք իսկվելու իրենց հմտություններով ունենալու հնարավորություն մարդուն հարց տաս։ Ես խնդրում եմ հարց տվել, որտեղ այդ մեր սպիկերները մեկ-մեկ տպավորությունն ա, որ իրանք մենակ են խոսում։ Հա, հարց տվեք, որ մարդիկ զգան, որ դուք դա ինչ-որ բան ընդունեցիք, ինչ-որ բան ձեր համար ընդունվել է եւ ոչ, եւ հարց։ Եվ նույն բանը Գրիգոր ջան, համոզված եմ, մեր սպիկերները ելույթներից հետո արագ չեն լքի, հա, եւ ինչ-որ ժամանակ կլինեն հարթակում, ներող կլինեք էլ, ես ինձ միանգամից, որ ասում ա, հաճախորդի адвоկատն եմ դարձել եւ իրանք համար ցենց բաներ են, պոզիցիաներ են դուրս վերում, լինեն ինչ-որ ժամանակ ուրեմն սրահում, բիզնես կենտրոնում, որպեսզի մարդիկ կարողանան մոտենան եւ հարցեր տան, որովհետեւ շատ կարեւոր իրենք ուղղություններ են տալիս ու դու ուզում ես, հետո մարդիկ, այն որ ասեն, ինձ ի Facebook-ով գրի, ես կպատահ մարդիկ նեղվում են, հա, ամեն մարդ չի կարող այդ համարձակություն ունենալ, Facebook-ով գրի եւ տեղում մի մասը ժամանակ այդ ֆունկցիաներն ու մեծամասն փորձեն կետ ամեն շաբաթը։ Դե ամսի 29-ին շատ հետաքրքիր մեզի միջոցառում է սպասում, 11:30 առավոտյան։ Եթե ցույց կտակ, ես մի երկու հավելում անեմ, ինչ են ստանալու այն բոլոր մասնակիցները, որոնք որ գալու են, եւ առհասարակ ինչ են ստանում։ Առաջին հերթին մասնակիցները ստանալու են շատ ուժեղ, շատ խտացված, շատ չոր կոնտենտ, կոնտենտ մարդկանցից, ովքեր յուրաքանչյուր իր ոլորտում հասել են մեծ հաջողությունների, կիսվելու են ինչպես ես գործիքակազմով, այլև նաեւ իրենց փորձով, ասած։ Երկրորդ մասնակիցները հնարավորություն են ունենալու networking-ի շատ լայն շրջանակ, ինչպես մասնակիցները մեկը մյուսի հետ, այնպես էլ հենց սպիկերների հետ, նաև ոմանք ուծ հնարավորություն ունենալ իրենց elevator pitch-ը, այսինքն վերելակային, այսպես ասած, ներկայացում անել որոշակի մարդկանց, սա իդեալական հնարավորություն է այս մարդկանց հետ, ում շատերը տեսնում են առօրյա տարբեր միջոցառումների եւ հաղորդումների ժամանակ հնարավորություն են ունենալու ֆիզիկապես օֆլայն շփվել։ Նաեւ հաջորդ օգուտը, որը ստանալու են, դա ոգևորությունն է, երբ դու լսում ես մարդկանց, ովքեր շատ մեծ հաջողությունների են հասել, ընկերներից ոմանք մոտիկանում են unicorn կարգավիճակին իրեն ստարտափներով։ Unicorn-ը դա շատերը չհասկանան, խնդրում եմ մասնակցել։ Այն ընկերությունները, ընդհանրապես դա մանավանդ ստարտափ ոլորտում, ում գնահատումը, շուկայական գնահատումը դառնում է 1 միլիարդ ԱՄՆ դոլար, համարում եմ միա երկյուր, unicorn,
հնարավորություն են ունենալու լսել այդ մարդկանց և ոգևորվել իրենց հաջողություններով, ինչպես մեր միս ընկերը Գևորգ Սախարյանը շատ հաճախ կրկնում է հնարավորություն են ունենալու իրենց պես մեծ մտածել, think big, և նաև շատ կարևոր է, որի համար նաև պարտադիր է նման իվենթին ֆիզիկապես մասնակցելը, դա ինսայթի ձևավորումն է, երբ լսելով, շփվելով տարբեր մարդկանց մեջ, քո ուղևում առաջանում է որոշակի միտք, որոշակի մտահաղացում, ինսայթ, անգլերեն վառ ավելի բնորոշիչ է։ Այդ ամենին հասնելու համար պետք է անպայման գալ և մասնակցել շաբաթով 11-ից սկսես այս իվենթին, այսքանը որպես անփոփոխ և որպես մեր փորձ իվենթների և նաև հասկանալով և գնահատելով այս իվենթի առանձնատկությունը և յուրահատուկ քշիրը։ Խնդրեմ Ազատ։ Լավ, ես մի քիչ ավելի հեշտ ասեմ, ճիշտ է, սովորաբար նման միջոցառումներին գալիս են, երբեմն ես էլ եմ լինում, էլ ինքը անդադ կրկնվում, անդադ նույնն է լինում, կամ ասենք սովորեցնում են, թե ինչպես տասնապատկել իրանց բիզնեսը, թե ինչպես շուկայում լավ դիրք ունենալ կամ վաճառքներ անել այս կողմում, ես ավելի հեշտ է լինում այս ամենի չներ։ Ժողովուրդ ջան, եկեք կիսվենք միասին, ինչ մտքեր ունեք ու միասին բիզնես անենք։ Եկեք ձեր լավ գաղափարը ասեք, որից եմ ասում, առաջի պրոտոտիպի գումարը ես ձեզ հենց նույն ուղին կարամ տամ, եթե դուրս գրեթե ամերիջը։ Գնացեք, ստացեք միասին բիզնես անենք։ Բավականին։ Սա վերաբերվում է բոլորին, անխտիր, ովքեր որ ուզում են հաստատ մեծ պրոդուկտներ ունենան, ասենք հենց աշխարհը ողողված պրոդուկտներ ունենան։ Էական չէ պրոդուկտը ինչ խնդիր ա լուծում, ինչ հարցեր են լուծում։ Ով չի ուզում մեր այդ բիզնես անի, թող չգա։ Իսկ ով ուզում ա մեր այդ այսքան մարդկանց այդ բիզնեսներ անի կամ ծանոթանալ, շփվի ու թեկուզ նաև ընկերություն անի, հանեցեք բոլորը։ Շաբաթը 11:30, ոգի մոտ մենք ձեզ բոլորը կդիմավորենք։ Ու ինչի հենց Elite Plaza բիզնես կենտրոն եկեք, որովհետև սա, չեմ վախենա այդ բառից ասեմ, հանրապետության միակ բիզնես մտնոլորտը ստեղծող պլազան է, այսպես ասեմ, որտեղ տեսեք, Դավիթը իհարկե իմ ընկերն է, բայց ես 4-5 ամիս մոտավորապես սպասեցի, մինչև տեղ կարողանանք ազատել ստեղ, որը մեր ընկերությունը տեղափոխվի։ Այդ նշանակում է, որ ստեղ մթնոլորտն է ամենակարևորը, հենց շենքի ներսում, ուղղակի 4 պատերի ներսում ինքը շատ լավ մթնոլորտ է ստեղծված, ոչ մեկ չի ուզում ստեղից դուրս գնա, անդադ ուզում են նստեն ու անդադ աշխատանք անեն։ Հենց այդ մթնոլորտն է ավելի կարևոր, որ դուք հենց շաբաթը 11:30 տեսնեք ինչ մթնոլորտի մեջ եք այդ ասացելների մասը ուզում ես հայտարարել։ Չկա։ Ավարտ չունենք, չէ, շնորհակալ եմ։ Մի բան եմ ասեմ, ով գանդը խնդրում եմ Դավիթի մոտեցեք, ասեք Ազատի ավտոկայանը տեղի հարցեր, եթե հնարավոր է կարևոր է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ հետաքրքիր զրույցի համար, իսկ ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ շաբաթը մայիսի 29-ին, ժամը 11:30-ին Երևանում Elite Plaza Business կենտրոնում տեղի կունենա բիզնեսը օնլայնում նոր իրականություն խորագրով կոնֆերանս, որը կազմակերպել է Be Automated հարթակը։ Իսկ մեր այսօրվա քննարկման հյուրերն էին նշածս Be Automated հարթակի համահիմնադիր Գրիգոր Մակիչյանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանը, շնորհակալ եմ։ Volterman Smart դրամապանակի համահիմնադիր Ազատ Թովմասյանը և Elite Plaza Business կենտրոնի գլխավոր տնօրեն Դավիթ Մկոյանը։ Շնորհակալություն գործընկերներ, հուսով եմ, որ շաբաթը մենք շատ ավելի հետաքրքիր քննարկման, շատ ավելի հետաքրքիր եւ արդյունավետ խոսակցության ականատես կլինենք եւ մասնակցենք։ Շնորհակալություն, հաջողություն։ Շնորհակալություն, Նարեկ ջան, շատ հետաքրքիր է ամեն ինչը կազմակերպելու, դժվար է էլի 4 բլոտի ընկերներին հավաքել մի հարթակի տակ ու եւ դու չտալ, որ բլոտ խաղա։ Չէ, ու դու չտալ, որ մեկը մյուսին ընդհատի։ Անուններ բան։ Այսքաններ մեր այսօրվա հանդիպման ձևաչափը, կհանդիպենք ցտեսություն։ Ներ ես քանից հետո պետք է միատեմ։ Ահա, լավ է։ Հիմա կարող ենք չէ՞ միասնենք 20